հիմնական մեծ ծրագրերից մեկը դա Էկո Միջանցքի ստեղծումն է Հայաստանի հարավում, ծած Խոսրովի արքելոցից մինչև Զանգեզուրի պահպանվող տարածքները, ինչու այդ տարածքն է ընտրվել Հայաստանում, քանի որ դա խոշոր կենդանացուների թե միգրացիայի, թե ապրելավայրերն են։ Երկրորդ ծրագիրը խոշոր դա անդերսահմանային համագործակցության ծրագիրն է, որը երկու ծրագրերն էլ ֆինանսավորվում են Գերմանիայի կառավարության կողմից, KfW բանկի միջոցով, և այսպես կոչված կարճասեմ այդ անդերսահմանային քարտուղարության ծրագիրը մի քանի նպատակներ ունի, հիմնական նպատակը դա նորից ուրեմն աշխատենք և թարմացնենք էկոռեգիոնալ բնապահպանական պլանը, որը ընդգրկում է 6 երկիր և մասնակցում են տարբեր փորձագետներ և պետության ներկայացուցիչներ և գիտական հասարակական կառույցների ներկայացուցիչներ այդ հիմնական փաստաթղթի ձևավորման գործընթացում։ Այդ փաստաթղթի վերաբերյալ ավելի առանձին կասեմ, եթե կարիք լինի։ Բացի դրանից այս ծրագիրը նպաստելու է տուրիզմի զարգացմանը Հայաստանում և անդերսահմանային ասպեկտով։ Մի շարք տրեյնինգներ և մի շարք այցելություններ են նախատեսվում այս ծրագրի շրջանակներում փորձի փոխանակման, պահպանվող տարածքների աշխատակիցների համար, հենց շուտով հոկտեմբերի 22-ին մի խումբ աշխատակիցներ գնալու են Գերմանիա այս ծրագրի շրջանակներում ծանոթանան այնտեղ գերմանացիների փորձը խոշոր կատնասունների մոնիտորինգի։ Մինչև դա այս տարվա գարնաններ նույնպես փորձի փոխանակման միջոցառում կազմակերպեցինք նորից պահպանվող տարածքների աշխատակիցներին շուրջ 8% կազմակերպեցինք այցելություն Գերմանիայի Դաշնություն ծանոթանալու այնտեղ ոնց են պահպանվող տարածքները իրենց այն կառավարում տուրիզմ, դա տուրիզմի վերաբերյալ էր։ Սա երկու խոշոր ծրագրերն են, երրորդ մեր, որ միշտ գնում է սկսած 2002 թվականից, դա ընձայրոցի պահպանության ծրագիրն է, այնտեղ հիմնական շեշտը դրվում է ընձայրոցի մոնիտորինգի և իր որս հանդիսացող կենդանիների մոնիտորինգին, ինչպես նաև աջակցություն որոշ պետական մարմիններին, սկսած հատուկ պահպանվող տարածքներին վերջացրած բնապահպանական տեսչությունով, իրենց կարողությունների հեծորացմանն է ուղղված դա, թե ինչ կարիքներ ունեն, մենք այդ կարիքների մի մասը փորձում ենք փակենք այս ծրագրով։ Սա շուտով հաջորդ շաբաթ նախատեսում ենք երկու տեսություններին, դա Սյունիքի մարզի և Վայոցյորի մարզի տեսություններին տրամադրել համապատասխան սարքավորումներ, տեխնիկա, ֆորմաներ և այլն, բենզին, որ իրենք կարողանան ավելի էֆեկտիվ իրականացնեն իրենց գործառույթները, հիմնականում իհարկե ուղղված ворցակողության պայքարի համար։ Նախկինում 1-2 էր լինում, օրինակ 2002 թվականին շատ հազվագյուտ, որ մենք հանդիպում ենք հետքերը, առաջի անգամ ֆոտո բռնիչի միջոցով ստացանք 2005 թվականին պատկեր ընձայրուցի, բայց դա առանձին արուներ էին, որոնք գալիս էին կամ ձեր կամ երիտասարդ, գալիս էին Հայաստան, Իրանից և կամ մնում էին կամ գնում էին հետ։ Հիմա Փարքացու ունենք բազմացող զույգ այնտեղ, նույնից ծակուկներ էին ծնվել, մենք ունենք ֆոտոները, բայց չենք հրատարակել, էլի վախենալով, որ ворսագողություն գողերը կարող են տեղը իմանալ և նկարներով հասկանալ որտեղ է։ Երբ որ ձագերը դարան 1.5 տարեկան, այդ ժամանակ հրատարակեցինք։ Դա ընձայրուցի պահպանության ծրագիրն է, կարճ ասած, աշխատում ենք Խոսրովի կառավարման պլանի վրա, որը ֆինանսավորվում է Կովկասի բնության հիմնադրամի կողմից, արդեն առաջի նախագիծը համարյա պատրաստ է, սպասում ենք մեր փորձագետներին հրդեհների վերաբերյալ այդ հատվածը ներկայացնի և շուտով կներկայացնենք արդեն բնապահպանության նախարարություն և հետագայում կդրվի այդ ամենը քննարկելու թե հասարակության, թե այլ պետական կառույցների հետ։ Գիտեք, որ այդ տեսակը նախկինում կար Հայաստանում և 90-ական թվականներում վերացավ, համարյա չի հանդիպում,
դա պայմանավորված էր հիմնականում բորձագողության հետ։ Հիմա մենք արդեն կառուցել ենք Դիլիջան ազգային պարկի տարածքում ազատ ավանդակ 10 հեկտարի վրա և վերջերս էլ ավարտել ենք շինարարություն այնտեղի այդ բազմացման կենտրոնի օֆիսի, որտեղ պետք է աշխատակիցները լինեն։ Բանակցություններ ենք վարել Իրանի և Ռուսաստանի գործընկերների հետ, Իրանի հետ արդեն պայմանավորվել ենք, որ իրենք 4 հատ առանձնյակ կնվիրաբերեն Հայաստանի Հանրապետությանը և մենք կտեղափոխենք Հայաստան։ Նախատեսում ենք դա անել նոյեմբերին, ուղղակի շատ բաներ կախված են մեր Իրանի գործընկերներից, որովհետև իրենք պետք է այդ ամեն ինչը կազմակերպեն, իհարկե մենք օգնելու ենք իրենց։ Եթե հասնենք, իրանց հետ այդ ամենը անենք, թղթաբանությունը և մնացած հարցերը կապնված կենթանիների տեղափոխման, ապա նոյեմբերին նախատեսում ենք բերենք։ Եթե ոչ, ապա կթողենք առնանը, որովհետև ծմերը իմաստուն է այդ կենթանիներին բերելը։ Մյուս խումբը մենք նախատեսում ենք Ռուսաստանից, ու պետք է այցելենք մեր այն տարածքները, որտեղ իրենք ունեն, և արդեն պայմանավորվենք Ռուսաստանի խմբի վերաբերյալ։ Եվ իհարկե Վրաստանից նախատեսում ենք բերել այդ կենթանիներին։ Հիմնական խումբը պետք է լինի մոտ 15 առանձնյակ, 3-ից 4 առու, մնացած եկեր, և իհարկե համապատասխան այդ կենթանիները կչիպավորվեն, որ իմանանք բազմացնելու ժամանակ, որ նեղ ազգակցական բազմացում տեղի չունենա։ Նախատեսում ենք հետո ձագերին առանձնացնենք, իրենք պահվելու են մոտ 1 հեկտարի վրա այդ խումբը, բազմացող խումբը 15 կենթանի, իսկ 9 հեկտարը կլինի այն կենթանիների, որոնք ծնվեն, 1 տարի կմնան մոր հետ, իհարկե հետագայում կառանձնացվեն, այնտեղ շփում չէ պետք լինի մարդու հետ, վայրի պայմաններին, ուղղակի սահմանափակված ցանցով, ու երբ որ կենթանիները պատրաստ կլինեն բաստողելուն, կտեղադրվեն ռադիո բսկապներ, հա, ռադիո հաշվենիկներ, այսպես ասած, և կբաստողենք Դիլիջան ազգային պարկում։ Ռադիո հաշվենիկները շատ կարևոր են, որ հետևեն կենթանիների շարժը և հետևեն, որ փորձագողություն նման դեպքեր չլինի։ Նախատեսում են նաև իրազեկման գործառույթներ շրջակա համայնքների համայնքներում, նախատեսում են նաև կամերաների տեղադրում այնտեղ, որ մենք հետևենք համար կենթանիներին և փորձենք կանխենք ցանկացած որսագողության դեպքը այդ կենթանին, քանի որ բավականին թանկ հաճույք է այդ կենթանիներին վերականգնելը Հայաստանում, հեշտ է ավելի պահպանելը ցանկացած կենթանի կամ էկո համակարգ, քան թե հետո վերականգնելը, դա միանշանակի։ Մյուս ծրագիրը դա վերաբերվում է Խոսրովի և Դիլիջան ազգային պարկում հիմնական ինդիկատորների մանիտորինգին։ Խոսրովը ընտրվել է բեզարան այծը և գիհուտային նոսրանտարները, ցավոք հենց մի մասն էլ վարվեցին։ Դիլիջանում մենք ինդիկատորը ընտրվել պարզա անտառային որոշ հատվածներ, որ տեսնենք այնտեղ ոնց է կատարվում։ Իհարկե ավելի մեծ հատված հատկացնելու ենք հենց հակարդյային միջոցառումների կազմակերպմանը, դա միանշանակ, և արդեն ներգրավել ենք համապատասխան մասնագետներին, փորձագետներին, որոնք օգնեն այդ հատվածը կառավարման պլանի մշակել։ Դա մեկ, և իհարկե գործողությունները, որ պլանների մեջ էլ կլինեն փոփոխություններ, հիմնական փոփոխությունները կլինեն, որ Խոսրովի արգելոցը և մի շարք մեր պահպանվող տարածքները չունեն պահպանման գոտի կամ բուֆերային գոտի, ոնց որ տեղյակ ենք, այդ բուֆերային գոտու սահմաններն ենք առաջարկում։ Սա կառավարման պլանը, իհարկե դա ինչ որ վերաբերում է սահմանների փոփոխմանը կամ բուֆերային գոտու, դա ուղղակի ասեմ մեր ոնց որ ռեկոմենդացիան է, նա կամ կառավարման պլանի ճանապարհային քարտեզն է, թե արգելոցը ոնց պետք է կառավարվի ու դեպի ուր պետք է հասնի, և կարևոր հատված եք ասում հենց սահմանները։ Մենակ Խոսրովի արգելոցը չի, այնտեղ նաև Խորվիրապի արգելավայրն է և Գորովանի արգելավայրը, որոնք նույնպես ունեն խնդիրներ իրենց սահմանների հետ և պահպանման գոտու հետ, այսինքն դա մենք առաջարկում ենք։ Եթե կառավարման պլանը հաստատվի, ուրեմն հետագայում դա առանձին պրոցես է այդ պահպանման գոտու կամ սահմանների փոփոխության, դա առանձին արդեն ծրագիր պետք է լինի, որ դա իրականացվի, այսինքն պետք են համայնքների
որոշումները ավականով, ու իրենք համաձայն են այդ պահպանման գոտում կամ նոր սահմաններին և այլն և այլն դառնացին պրոցեդուրա։ Համենենք դեպս կառավարման պլանը ինքը ընդհանուր առմամբ կառավարիչների համար փաստաթուղթ է, թե իրենք մոտակա 5 կամ 10 տարում ինչ պետք է անեն, ուղեցույց է։ Տարբեր իրանց գործառույթների շրջանակներում իրենք ունեն բոլոր աշխարհում ընդունված, և այս կառավարման պլանը մենք մշակում ենք IUCN-ի ստանդարտներով, ավելի խորը պետք է իմանալ այդ խնդիրները, քան թե մենակ մեղադրել կամ ասել։ Աշխարհում թող որևէ մեկը ցույց տա մի հատուկ պահպանող տարածք, որը խնդիր չունի, դա մեկ։ Ես շատ եմ եղել տարբեր պահպանող տարածքներում, նույնիսկ զարգացած երկրներում կան խնդիրներ, և այդ խնդիրները փորձում են լուծել։ Դա պրոցես է, միշտ է լինում, լինում են կոնֆլիկտներ համայնքների հետ, լինում են կոնֆլիկտներ այլ հողօգտագործողների հետ, ֆերմերների հետ, օրինակի համար։ Դա բազմաթիվ բնույթին, ուղղակի մեր երկրում ավելի շեշտադրված է խնդիրը որսագողության և մեկ-մեկ համայնքների հետ, ոչ դրական այդ հարաբերությունների հետ, այլ երկրներ մեկ ուրիշ խնդիրներ կարող են տեղի ունենան։ Գիտեք ինչ, որ ասեմ, եթե համատենք ինչ էր 2002 թվականին ու հիմա, այդ պրոցեսը ես ականատես եմ եղել ու միջև որս աջակցում ենք և աշխատում ենք հատուկ պահպանող տարածքների հետ, մեծ պրոգրես կա Հայաստանում, դա ակնհայտ է։ Այդ ձեր ասած փորձագետներին կտանենք ցույց տան կենդանիներին, որ հասկանան, որտեղ ինչ կենդանի է եղել ու հիմա ինչ կամ կա, իրանց աչքերով կարող են տեսնել։ Այո, չի բացառվում, որ որոշ տեղերում կարող է որսագողության դեպքեր լինեն, դա միանշանակ, գիտեք, խնդիրները շատ են, և այդ առումով հիմա նախարարության հետ մի շարք կառույցներ, այդ թվում և մենք նախատեսում ենք այդ 24 ժամվա հսկողության մոդելի կիրառումը։ Հենց այս երեկ ես նամակով դիմել եմ բնապահպանության նախարարին, որ այդ մոդելը առաջ հերթին փորձենք կիրառել Արևիկ ազգային պարկում, քանի որ հասկանալի է, որ մեր տեսուչները, հատուկ պահպանողները աշխատում են 9-ից 6-ը, հա մեկ-մեկ աշխատանքից դուրս էլ են գնում, երբ որ շրջկաներ են կազմակերպում և այլն, բայց դա պետք է ավելի տնել օրենսդրական հիմքի վրա, և որ մարդիկ, որ դրա համար կամ հավելավաճառներ ստանան, կամ ոնց որ ասում են, սմենայով աշխատեն, հերթափոխով աշխատեն։ Ստեղծվեցին 2009 թվականին հիմնական մեր ծրագրերով նոր հատուկ պահպանվող տարածքներ, դա Արևիկ ազգային պարկը, Զանգեզուր արգելավայրը, հետագայում ՄԱԿ-ի զարգացման գրասենյակի և ՋԵՖ-ի աջակցությամբ ու մեր համաֆինանսավորմամբ ընդլայնվեց Զանգեզուր արգելավայրը, դառավ մոտ 25,000 հեկտար, և ստեղծվեց Խուստուպ արգելավայրը, Հայաստանի հարավի մասին է խոսքը։ KfW-ի ֆինանսավորմամբ ստեղծվեց Հյուսիսում Արփիլիջ ազգային պարկը, առաջինը ի դեպ Կովկասում որպես անդերսամանային պահպանվող տարածք։ Ես ձեզ ասեմ, դա նման է մի բանին կարելի է համատել, ոնց որ երեխան ծնվի, բայց հիմա այդ երեխան պետք է մեծացվի, պարզ է, բավականին խնդիրներ կան երեխան մեծացնելուց, և պետք է այնքան մեծացնենք, որ ինքը ինքնուրույն արդեն կարողանա քայլել իր ճանապարհով գնալ։ Նույնը վերաբերում է հատուկ պահպանվող տարածքներին։ Խոսրովը նաև արգելոցը հին մեր 58 թվականից, իսկ ընդհանրապես պատմությունը գնում է ավելի հեռու, դեռ ունի խնդիրներ, հա, սահմանի հետ խնդիրներ, ունի խնդիրներ հարաբերությունների, տեղի բնակիչների, տեղի ազգաբնակչության, այսինքն միանշանակ չես կարող ասել, նույնիսկ այս կայացած պահպանվող տարածքը նույնպես ունի խնդիրներ, բայց թե այնտեղ, եթե որսագողության մասին է խոսքը, ես չգիտեմ, մեր տղաները միշտ ծարերում են, միշտ այնտեղ են ունենք տեղադրված ֆոտոխցիկներ, ես չեմ հավատում, օրինակ, որ խոսրում հիմա որսագողություն ա գնում, չեմ հավատում, այնտեղ գնում ես կենդանին չի փախնում, օրինակ, այդը դա նշան է, հա, որ որսագող գնում ես ճանապարհները, նույնիսկ խոտացած կենք համի բարձացվել, դա ինդիկատորա, որ այդ ճանապարհները չեն օգտագործում։ Այսինքն, այստեղ իրոք իրական փորձագետներ են պետք, որոնք կարան դատեն և ասեն այդ հատուկ պահպանվող տարածքները, ոչ թե կներեք դիլիտանտներ, որ ուղղակի հայտարարում են ստեղատը, անդեղատը, բայց իրանք ոչ մի բան չեն անում։ Այդ մարդիկ մասնակցել են հրդեհին, այդ մարդիկ երևի
Այդ ժամանակ ուրիշ բաներով էին զբաղված։ Ես չեմ պաշտպանում հատուկ պահպանվող տարածքներին, ես չեմ պաշտպանում, ուղղակի ռեալ նայենք մեր պետության ֆինանսական վիճակներից դուրս գալուց ու բազմաթիվ խնդիրներից, այդ պետք է ամեն օր շփվես իրանց հետ, գնաս իրանց հետ սարերով, կոպիտ ասած ձորերով, ման գաս, դենաս խնդիրները հասկանաս, օր գիշեր ընդ լինես, նոր ներսից դու կարաս տարիների ընթացքում դառնաս փորձագետ և դատես հատուկ պահպանող տարածքների վերաբերյալ ինչ-որ բան ասես։ Հեշտ է ասել, հեշտ է մեղադրել, բայց շատ դժվար է աշխատել ինչ-որ բան անել գետնի վրա, դա միանշան է։ Ոնց որ և ամբողջ մեր հասարակության տարբեր ոլորտներում կան, հա, խնդիրներ, որտեղ չկան, կրթության մեջ չկան, գիտության մեջ չկան, որտեղ չկան, ամենտեղ էլ կան խնդիրներ, բայց խնդիրներին մենակ խնդիրները բարձրաձայնելը շատ լավ է, թող բարձրաձայնեն, բայց պետք է օգնել մենակ մեղադրելով, լավ շրջապատ, ատմոսֆերա չի ստեղծվում դրանով, դա համար մարդիկ թողում հեռանում են, տեսնում են լավ բան չի կատարվում, բայց ահագին լավ բաներ է կատարվում, դրա մասին պետք է խոսել, և ձեզ որպես լրագրողներին ոչ միայն, իհարկե շատ լավ է, որ վատ դեպքերը, վատ բաները լուսաբանում են, բայց լավ բաներն էլ պետք է լուսաբանել, որ մարդիկ մեր ժողովուրդը գոնե տեսնեն ինչ-որ լավ բաներ արվում, բայց այնքան լավ բաներ արվում, դրա մասին չեն խոսում, դա է վատ։ Դա ստեղծում է ինչ-որ վատ միջավայր կոպիտ ասած, որը հետո մարդ ասում, այս է լավ ատեն, լավ ատեն, լավ ատեն, անգաղներին սպանին էսի արեցին, և այն, և այն, վերջին որոշում անդում, թողի գնա հա երկրից, մենք պետք է պահենք մեր երկիրը, որ սա գնան ինչ կմենա։ Մենք ունենք մեր, ասեմ, ՎՎՖ ունի իր ռազմավարությունը, հա, և մենք ունենք մեր թիրախային տարածները, որտեղ աշխատում ենք, դա հիմնականում Հայաստանի հարավի հատուկ պահպանվող տարածքներն են, Խոսրովից սկսած մինչև Զանգեզուրի հատուկ պահպանվող տարածքները, դա համար էկոմիջանցնել է այդ տարածքում, քանի որ դա ապրելավայր է Կովկասյան ընձարյուծի, հայկական մուֆլոնի, բեզարանայցի և մի շարք այլ խոշոր կաթնասունների, որը մենք չունենք, օրինակ, այլ հատուկ պահպանվող տարածքներում, հյուսիս մուֆլոն, ընձարյուծ կամ բեզարան այնտեղ չկա։ Դա է մեր թիրախայինը, իհարկե և աշխատում է շատ լուրջ Կովկասի բնության հիմնադրամը, որը նախկինում սկսած 2004 թվականից մենք ենք նախաձեռնել, որի ստեղծումը KfW բանկի հետ, և 2006 թվականին ինքը օֆիցիալ ստեղծվեց Գերմանիայում նախարարական կոնֆերանսի ժամանակ, և սկսած 2009 թվականից արդեն աշխատում է Հայաստանում, հիմնական գաղափարը Կովկասի բնության հիմնադրամի նա էր, որ հասկանալու, որ երկրները չունեն այդպեսի ֆինանսական միջոցներ, շատ քիչ են տրամադրում, նույն հատուկ պահպանվող տարածքներին, որ հիմնադրամը փորձի 50%-ով, մինչև 50% ավելացնի օպերացիոն ծախսերը հատուկ պահպանվող, և այսօր CNF-ի կոորդինատորը Արման Վերմիշյանն է Հայաստանում, իրանք մինչև 50% ապահովում են, այսինքն եթե պետությունը մոտավորապես տալիս է, օրինակի համար եմ ասում 50 միլիոն, դրան տարեկան մեկ հատուկ պահպանվող տարածք 50 միլիոն էլ ավելացնում է մինչև 50 CNF-ը, Կովկասի բնության հիմնադրամը, որը հիմնականում ուղղվում է թե բոնուսների աշխատողների համար, թե բենզինի և այլ ծախսերի համար հոգալու։ Այսինքն նման մոտեցում կա արդեն, որ CNF-ը կա որպես գործիք ֆինանսական, ՎՎՖ-ը արդեն այդքան մենք տենց ֆինանսապես չենք աջակցում, մենք ուղղակի աջակցում ենք տեխնիկական առումով կամ տրեյնինգների առումով կամ ինչ-որ հատուկ գործողությունների առումով, օրինակ այդ տրեյնինգը կենսաբազմացանության մոնիտորինգի վերաբերյալ մենք իրականացում ենք, թե Արփիլիջում, այնտեղ թռչունների մոնիտորինգի, թե Խոսրովում, Արևիկում, խոշոր կաթնասունների մոնիտորինգ, Արևիկ, Շիկաղող, Զանգեզուր և Խուստու պարկերով այլն։ Հիմնական թիրախային հատուկ պահպանվող տարածքներ հարավային են։ Խնդիրները շատ են, օրինակ Սևան ազգային պարկում, ես չգիտեմ, չեմ կարող ասեմ որսագողության հետ, բայց ինքը բաց տարածք է, իրան դժվար է հսկելը, ես դա կարող եմ ասել։ Եթե փակ տարածք, օրինակ Խոսրովի հետ չես համատի, ձորերը փակեցիր,
մնումա ծայրամասերը խոսրում պապանը։ Այ ծայրամասերը խոսրովի արգելոցի էլի շատ խոցել են որսագողության առումով։ Հիմա օրինակ մենք այս կառավարման պլանի մեջ անպայման պապանման ծրագրի մեջ դնել ենք, թե այդ ծայրամասերը ոնց պետք է հասկվի, ինչ մեթոդներ պետք է գիր կամ ինչ միջոցառումներ, որ ծայրամասերում բացառենք որսագողության դեպքերը։ Դա կարող է ցանկացած տեղը լինի, ուղղակի կախված տարածքի վիճակի։ Սևան ազգային պարկը ամենախոցելին է, քանի որ ինքը բաց տարածք է, Արփիլիջն էլ բաց է, բաց տարածք է, այնտեղ ձորակներ չի, ինքը պլատոյի վրա է, բայց Արփիլիջ շատ հեշտ է, որովհետև ինքը լիճը այնտեղ մեջ չի Սևանի պես, ցանկացած տեղից, հիմա նույնիսկ կամերա ենք տեղադրել, կասինեից մեկում, թե թռչունների մոնիտորինգի, թե տարածքը հսկելու համար։ Բաց տարածքներն են ավելի խոցել ու ցանկացած պահպանվող տարածքի ծայրամասային հատվածները։ Այ գիտեք, չի կարողում, որ ծառահատումներ էր եղել, մինչև հիմա դեռ դեպատներ են գնում, թե Հայաստանի Հանրապետությունը, թե Արցախի, թե Շիկաղի ներսումը, թե չէ, քանի որ հենց սամանին էր դա իրականացվել, հա, կարող մի քիչ այդքում, մի քիչ այնքում, բայց դա նույն բանն է, ապացույցն է, որ ամենախոցել են պահպանվող տարածքները իրենց սամաններն են, այդ բուֆերային գոտիները, որ ստեղծում են, հենց հատուկ դրա համար են ստեղծում, որ ուղղակի մեզ մոտ օրենքով ֆիքսված է բուֆերային գոտին, բայց իրականում մենք չունենք, թղթի վրա է դա, այսինքն բուֆերային գոտում էլ պետք է իր առաջինը լինի, իր ամեն մոտեցումները։ Իդեպ ասեմ, հենց բնապահպանության նախարարի նախաձեռնությամբ կազմակերպվեց մի շարք հանդիպումներ, ես ինքս երկուսին թե երեքին մասնակցել եմ, որտեղ հրավիրված էին թե միջազգային կառույցներ, թե IT ոլորտի տարբեր կառույցներ, թե ինչ կարելի է անել։ Խոսք գնաց օրինակ Դիլիջան ազգային պարկում, ոնց փորձել վերահսկել այդ ապօրինի անտառհատումը, դա այնտեղ Դիլիջանում գիտեք, դա այդ խնդիրը կա։ Մի շարք այլ պահպանվող տարածքներում, այլ խնդիրներ նույն ծայրամասերում, որ դետեկտորներ դրվեն, հա, որ եթե ցանկացած շարժի ժամանակ իմանան, արդեն հասկեն, եւ այլն կամերաներ տեղադրեն, նույն այդ որոնք ուղարկում են մեյլի վրա, մենք տեղադրել ենք մի շարք հատուկ պահպանվող տարածքներում, այդ թվում եւ մեկ կամերա Գնիչիկի տարածքում, մի քանի 9 կամերա բանում Արևիկ ազգային պարկում, եւ միանգամից ինչ շարժվում է, ինքը նկարը ուղարկում է, դրոնների օգտագործումը, դետեկտորների տարբեր IT ոլորտի տարբեր բաներ կարելի է կիրառել, բայց ես դա չի նշանակում, ես ինքս իմ կարծիքն եմ հայտնել մեր նախարարին, որ պետք է լինեն կրճատումներ ռենջերների տեսուչները, որովհետև դա ինչ-որ չափով համ էլ սոցիալական խնդիրներ է լուծում, եթե մարդիկ աշխատանքից կրճատումներ եղան, դա նշանակում է էլի, կարող է մեկ որսագող կամ ծառահատող ավելանա, դա մեկ, երկրորդը իրոք հատուկ պահպանվող տարածքները մեր ծայրամասային հատվածներում Հայաստանի Հանրապետության բավականին մեծ սոցիալական խնդիրներ են լուծում։ Դա երկու, այսինքն դա պետք է իրար հետ լինի, ոչ թե մարդկային ռեսուրսների հաշվին, այլ մարդուն օգնել, նույն տեսուչին օգնել, որ ինքը ավելի հստակ իրականացնի, ավելի էֆեկտիվ իրականացնի իր բաները։ Ուղղակի կադրերի պակաս կա, կադրերի ուսուցման խնդիրներ կա, որը ամենօրվա աշխատանք է, որ պետք է մարդիկ նայեք, լինում են դեպքեր, մարդը արդեն սովորում է, գիտի եւ այլն, մեկ է հոպ սա փոխվեց, սկսած տնօրենից մինչև այդ մասնագետներ մենք, ու դա իհարկե դա էլ է ազդում, ունեցել են կորուստներ կադրային, ես թե մենք, այ հատուկ պահպանվող տարածքներ բազմաթիվ ու նվիրալներ են եղել, ու եկել է նոր նախարար, հետո փոխել է տնօրենին այդ կադրերին, դա ինձ թվում է բավականին վատ ազդեցություն է թողում ընդհանուր հատուկ պահպանվող տարածքների կառավարման գործում։ Այդ առումով, որովհետև դա մենակ մարդը չի, դա նաև ռեսուրսներ են, որ դու ներես դնում, հա, օրինակ ուղարկում են Գերմանիա, ես կմենքում, հետո այդ վաղը կարող չի աշխատի, բա գումարներ ա ծախսում, չէ, մարդուն մեծացնելու, զարգացնելու։ Ես երկրորդ կարծիքին եմ, որ դա բիզնես է, նայեք, մարդիկ միշտ ապրել են այդ անտառների կողքում, գյուղերը, և միշտ էլ օգտվել են, ու անտառներն ա մնացել, գյուղացին էլ ա օգտվել, դա ինձ թվում ավելի շատ կազմակերպված ակցիաներ են, այն ճանապարհը փակելը, ոչ թե ժողովրդի ձայնը դա, իհարկե ժողովրդին բան են արել,
Իսկ եթե Շիրակում Անտարկտիկա մարդիկ Անտարկտիկա են կտրում, իրանք ինչ չեն կարող ապրեն, ուղղակի մեր մոտ, նայեք, պահանջը մոտավորապես ինչ կամ գիտեմ տարբեր գնահատումներ կան, 800 հազարից մինչև 1 միլիոն խորանարդ մետրի պահանջ կա, հա, որպես վառելափայտ Հայաստանում, բայց ընդհանուր առմամբ պլանավորվում է հայանտարան մոտ մինչև 100,000, այսինքն 800,000-ը պետք է լրացնել։ Իմ կարծիքով շատ մեծ հնարավորություն կա, քանի որ Հայաստանը դարավ բանի եվրո ասիական միության անդամ, ոնց որ նախկինում խորհրդային շրջանում անտառը բերեն Ռուսաստանից, միշտ բերում էին Սիբիրից, վառելափայտ կամ շինափայտ եւ այլն, քանի որ ինձ թվում է դա միակ տարբերակն է, որ այդ բացը լրացնել, թե չէ եթե բացը չլրացնես, շուկայի պահանջը կա, միշտ էլ ապօրինի հատումները, միշտ էլ հատումները լինելու են, իմ կարծիքը դա է։ Այդ ամենը մենք հաճախ ենք հիմի գնում Դիլիջան ազգային պարկ, ուղղակի մարդիկ սովորել տենց աշխատեն, տենց հեշտ է, հա, փող աշխատել գնան կտրեն, տանեն ծախեն, դա է, բայց պետք է դրա հետ մեկտեղ ըստ ինձ, հա, լինեն համապատասխան ծրագրեր, ցանկացած երկրում նման մոտեցումներ կան, մենք էլ ենք կարևորիչ ու անում ենք, ինչու ենք համայնքների հետ աշխատում, հիմնականում այն համայնքների, որոնք գտնվում են այդ բուֆերային գոտում, պապում կամ պապման գոտում, համայնքներին պետք է ներդրումներ անել, այսինքն եթե դու կտրում ես մարդուն այդ աղբյուրից, հա, չգիտեմ, ծառա կտրում կամ այլ ռեսուրսներ բնական օգտագործում, ապա իրան պետք է ալտերնատիվայի տարբերակ առաջարկես, հա, այսինքն, չգիտեմ, արտադրանք ստեղծվի կամ էներգո արդյունավետ վառարաններ տրամադրվեն, մենք Արփիլիջում մեկ գյուղի, Շաղիկ գյուղի բոլոր տների պատուհանները փոխեցինք, եվրոպատուհանները դրեցինք, պայմանավորվեցին գյուղացիների հետ, որ իրանք իրանց տամբուրները, այսպես կոչված նախաշեմերն էլ իրենք սարքեն, մենք մատիրալ տվեցին, բոլորը համարյա սարքեցին 90% գյուղի, եւ դա մեծ արդյունք էր, նույն գյուղը ոգևորվեց, մարդիկ սկսեցին տները ռեմոնտ անել, երեխեքին պսակել, մնալ գյուղում, նման ծրագրեր պետք է միանշանակ, նույնը եթե խոսքը գնում է Սևանում, հա, ձկնավորության մասին, դա էլ Սևանի խնդիրն է, հա, Դիլիջանում ծառահատումն է, այնտեղ ձկնագողությունն է, նույնպես պետք է ալտերնատիվ ինչ-որ ծրագրեր իրականացվեն այդ համայնքներում միանշանակ, բավականին մեծ ծավալի, որ մարդիկ ունենան ալտերնատիվա ինչ-որ իրանց, որ կտրվի այդ ռեսուրսից, թե չէ գնալու է կտրի էլ կոպիտացած կամ գնալու է ձկանը բռնել։ Եվ այդ ոնց որ ասում են պալկադուղ կանցով, հա, ռուսերեն, մի կողմից այդ վտանգը կա տուրիզմի առումով, թե հրդեհի, թե այլ խնդիրներ, մյուս առումով է տուրիզմը, որ մտնում է հատուկ պահպանվող տարածք, ավելի զգոն են լինում աշխատակիցները և ավելի զգոն են լինում որսագողերը, համենայնդեպս տուրիզմը ինչ-որ առումով կնպաստի այդ որսագողության հայտնաբերման կամ ցանկացած խախտումների, ու եղել է նման դեպքեր։ Ինչ վերաբերում է տարբեր կատեգորիաների, հա, պահպանվող տարածքների, օրինակ Խոսրովի արգելոցը, Շիկաղողի արգելոցը, Երևանին, դրանք արգելոցներ են իհարկե, ու այնտեղ տուրիզմի մասին խոսքը չի գնում, այնտեղ գնում է կրթական տուրիզմի, որը շատ պետք է լիմիտավորված մարդկանց քանակ լինի, 5-10 հոգի, ու դա մենք առաջարկում ենք կառավարման պլանում, և հատուկ բաներով պետք է գնան, արահետներով, որը նույնպես մշակվել է տարբեր մասնագետների, հենց հայքինգի մասնագետների կողմից, ու այդ արահետները չպետք է մտնեն կենթանի կամ բույսերի հիմնական ապրելավարի չպետք է մտնեն, դա մոտեցումն է արքելոցի վերաբերյալ, այսինքն խումբ եթե լինի 5-10 հոգի, գնան, տեսնեն, հասկանան, ոնց որ թանգարան մտնեն, հա, նման մոտեցում է։ Ազգային պարկերում իհարկե և արգելավայրերում ավելի շատ քանակությունով կարող են այցելեն, բայց այնտեղ էլ ռեկրեացիոն գոտում, մեր պատկերացումով ռեկրեացիոն գոտին կամ հիմա կոչվում է Ավիսենի բանով այցելուների գոտի, վիզիտոր զոն, ոչ թե ռեկրեացիոն, ռեկրեացիան մենք հասկանում ենք, ան ատոմիկներ սարքեն, ես իմ ժարդներ են բանանեն,
ընդհանուր առմամբ լինում առեկրեացիոն գոտում որոշ հատվածներում կամ տուրիզմի գոտում ազգային պարկի ապաստարաններ, որտեղ տուրիստները ճանապարհին կարող են մնալ։ Շատ հասարակ փայտից դոմիկներ են լինում ու ճանապարհին, հա, եթե օրինակ 20 կիլոմետր պետք է գնա, 10 կիլոմետր գնաց, հոգնեց, դե մնաց, գիշերեց, ամենտեղ ամեն ինչ կա, դրած, սախից բռնած մնացածով և հետո շարունակեց։ Նույնը վերաբերում արգելավայրերին, բնության հուշարձանը մեզ մոտ շատ վատ են օգտագործում, ու դա էլ պետք է օգտագործել, ըստ մեզ համայնքները պետք է կառավարեն կամ համայնքային ինչ-որ կառույցներ, բայց այդ կառույցները իհարկե պետք է համապատասխան ուսուցողական դասեր անցնեն և իհարկե հզորությունները լավացնեն։ Դա է մեր մոտեցումը, չեմ կարծում, որ տուրիզմը նամանավանդ եվրոպացիների մասին է, եթե խոսքը, նրանք շատ այն ցանկացած փորձագետին հարցնեք, ով որ տանում է եվրոպական կամ Միացյալ Նահանգների տուրիստներին, զարգացած երկրների տուրիստներին Հայաստանով, հատուկ ապահով տարած կլինի, թե որտեղ իրանք շատ իրանք գիտեն ոնց են իրենց պահում։ Երբեք չեն ախտոտի, երբեք սիգարետը չեն գցի, եթե ծխող էլ կա, երբեք ինչ-որ վնաս չեն տա։ Իրանք մաքսիմում ֆոտոներ են և անում մուտա է իրանց մոտեցումը։ Եթե ներքին տուրիզմի մասին խոսենք, իհարկե այստեղ վտանգը կա և ցավոք մեր ժողովրդի մի հատված դեռ այդքան իրազեկված չի հասկանում իրան ոնց պահի, իրանք եթե բնություն են գնում, դա կլինի հատուկ պապանով տարած կամ դուրս, իրանք մտածում են պետք է խորոված անեն, մուզիկան միացնեն միջևեր, և այն ու հետո աղտոտեն, աղպը թողեն, հետո մյուս խմբը գա, հետո նույն աղպի մեջ նստի, աղպյուրի կողքը նույնից աղտոտի գնա, այդ է մեր մոտեցումը, ցավոք։ Դա արդեն հարցի մյուս կողմն է, ու դա ավելի խիստ մոտեցումներ է պետք, եթե խոսքը գնում է հատուկ պապանով տարածքների։ Բայց ունենք և լավ երիտասարդներ, որոնք նույնիսկ այդ ռյուկզակների, իրանց ուսուցչուհիների, իրանց վրա բավականին նույն այդ արտասահմանցիների մակարդակի, նույնիսկ որոշ դեպքերում ավելի լավ իրենց պահում են ու գնում են այդ բաներով։ Գիտեք ինչ, նայեք, Վրաստանում մեր կողքի երկիրն է հարևան, իրենք էլ ունեն բավականին առաջընթաց տուրիզմի զարգացման առումով ընդհանուր և հատուկ պապանվող տարածքներում։ Տարեկան մոտավորապես 1 միլիոն դոլարից ավել գումար են վաստակում հատուկ պապանվող տարածքները Վրաստանում։ Բորժոմի Խարագաուլի ազգային պարկ տարեկան 54-55 հազար տուրիստ այցելում։ Լագոդեխի պապանվող տարածքները նույնպես 40-50 հազար մարդ է այցելում։ Իրանք սերվիս են տրամադրում, ձիեր, աներ կամ գիտ և այլն, և դրանով գումարներ են աշխատում, որը նույնպես գնում է հատուկ պապանվող տարածքների զարգացման համար։ Ինչու չկիրառել նույնը այստեղ, ինչու փակել այստեղ, մենք մի քանի անգամ ավելի պակաս տուրիստներ ենք ընդունում, հա, դաժե ծաղելի թվեր են հասնում, որ Խոսրովի արգելոց կամ Դիլիջան ազգային պարկ անցյալ տարի 20,000-ի ինչ-որ տենց մուտք է եղել, որը նշանակում է մի քանի տուրիստ, 10-20, նույն դա անհամեմատելի է։ Նույնց եմ ասում, լավ մենեջմենտի դեպքում տուրիստները, տուրիզմը կբերի խթանում հատուկ պապանվող տարածքների համար, բայց շատ լավ դրված պետք է կառավարման այդ բոլոր խնդիրները դրված են, այդ ռիսկը, որ մինիմացնեն տուրիզմի ազդեցությունը էկոհամակարգերի կամ հատուկ պապանվող տարածքների վրա։